Բայեկո եթերում ուրվագիսն է, ես Պետրոս Հազարյանը Սիլերս Սայտոններ, մենք շարունակում ենք հետևել ներքաղաքական զարգացումներին։ Այսօր գովազդային կարճ եւ թանկ վարկյանացում մենք կզրուցենք ազգային ժողովի պատգամավոր հակ համակարգող Լևոն Զուրաբյանի հետ։ Եվ այսպես Սիլերս Սայտոններ, մենք այսօր զրուցել ենք ազգային կոնգրեսի համակարգող ազգային ժողովի պատգամավոր Լևոն Զուրաբյանի հետ։ Բարեկո պարոն Զուրաբյան, շնորհակալություն հավեր ընդունելու համար։ Պարոն Զուրաբյան, սկսվել է, կարելի ասել, ոչ պաշտոնապես, հա, ապագա նախագահական ընտրությունների մարաթոնը, եւ հետաքրքիր, որն է հայ ազգային կոնգրեսի քաղաքական օրակարգ հես պարագայում։ Այդ հարցին պատասխանելու համար նախ պետք է մենք բոլորս հասկանանք մի բան, որ Հայաստանում սովորական նախագահական դեմոկրատական ընտրություններ չեն։ Ընդհանրապես մեր ընտրությունները դեմոկրատական մրցակցություն չի։ Հայաստանում մենք ունենք մի հատ խունտա, որը տիրացել է իշխանության լծակներին, որը զբաղված է այդ լծակները սեփական հարստացման գործի համար օգտագործելով, որը թալանում է ժողովրդին, կեղեքում է ժողովրդին, հավաքած փողերի մի մասը ուղում է ընտրությունների արդյունքների կեղծմանը, հենց նույն ժողովրդին կաշառելու գործընթացին, դրանով վերատարելով իր իշխանությունը։ Այսինքն մենք չունենք դեմոկրատիա Հայաստանում, մենք ունենք ռեժիմային մի երկիր, որը պահպանում է դեմոկրատիայի ֆասադը։ Նման պարագայում խոսել նախագահական ընտրությունների կամ դեմոկրատական ընտրությունների մասին, ինչպես դա լինում է սովորական դեմոկրատական երկրներում, իհարկե սխալ է։ Բայց այնուամենայնիվ մի քանի ամսից նախագահական ընտրություններ են, եւ խնդիրը մենք պետք է ճիշտ ձևակերպենք։ Խնդիրը նախագահական ընտրությունների կոնտեքստում, թե այլ ընտրությունների կոնտեքստում պետք է ձևակերպված լինի այսպես. ինչպես մենք պետք է ազատվենք այս խունտայից, որն է այն ճանապարհը, որ կարող է ժողովրդին ոտքի բարձրացնել, եւ մենք կարողանանք ի վերջո առողջացնենք մեր քաղաքական եւ տնտեսական համակարգը։ Ես այդ հարցը ուղղում ձեզ, որն է այդ ճանապարհը, որ հայազգային կոնգրեսը իր արժեք դրած խնդիրը լուծի։ Այսինքն հակացա, որ ձեր օրակարգում իշխանապողություն հարցն է։ Միշտ եղել է միայն իշխանապողության հարցը։ Կոնգրեսը ընդհանրապես, ասեմ, Հայաստանի ժողովրդական դիմադրության քաղաքական ուժն է, որի նպատակն է, այո, Հայաստանում հաստատել դեմոկրատիա եւ ազատվել այս խունտայից։ Ինչպես դուք նկարագրեցիք, ոնց են ընտրությունները անցնելու ձեր տեսակետից։ Այո։ Ինչպես եք դիմագրավելու սա, ինչպես եք դուք հաղթելու։ Միակ տարբերակը, եւ այդ առումով նախագահական ընտրությունները իհարկե ամենանպաստավորն են, դա այն է, որ ժողովրդին ոտքի կանգնեցնենք, մոբիլիզացնենք, էլեկտրիզացնենք մթնոլորտը երկրում, օգտագործելով նախագահական ընտրարշավի բոլոր հնարավորությունները, եւ այդ ոտքի կանգնած ժողովրդով պարտադրենք այս իշխանությունների հրաժարականը, այլ տարբերակ գույություն չունի։ Եվ եկեք վերլուծենք Հայաստանի պատմությունը եւ տեսնենք, որ անգամ ամենաանհույս թվացող վիճակներում պարզվել է, որ նախագահական ընտրությունը այնուամենայնիվ Հայաստանի համար դառնում է փորձության պահ, փորձության ժամ։ Դա էլ պատահական չէ, որովհետեւ գիտեք ինչ, ասենք տեղական ընտրություններում կամ պարլամենտական ընտրություններում մարդիկ չեն կարծում, որ դա իշխանապողության ընտրություններ են։ Նրանք օրինակ մտածում են, եթե գյուղապետին փոխեցի, դրեցի մի ազնիվ անդիմադիր մարդու, դրանից մենք շահելու ենք, թե չէ։ Շատ հնարավոր է, որ չշահենք, շատ հնարավոր է, որ այդ գյուղը կտրեն ջրամատակարարումից, չգիտեմ, տարբեր հնարավորություններից, այսինքն եթե իշխանությունը, նախագահական իշխանությունը մնում է նույնը, շահելու բան կարծես չկա տեղական ընտրություններում հաղթելու դեպքում։ Այդ է պատճառը, որ տեղական ընտրությունների ժամանակ, կամ ասենք նույն անգամ ազգային ժողովի ընտրությունների ժամանակ, ժողովրդի մոբիլիզացիան շատ բարձր մակարդակի վրա չի գտնվում, բայց նախագահական ընտրությունները լրիվ այլ իրավիճակ է ստեղծում։ Բոլորը հասկանում են, որ խաղադրույքի վրա երկրի բախտն է, որ կա հնարավորություն մեկ ակնթարթում փոխել իշխանությունը, եւ մարդիկ շատ ավելի վճռական դնում են իրենց խաղադրույքները այդ խաղում։ Պարոն Զուրաբյան, դուք սանելու եք միայնակ հայազգային կոնգրեսի լիդերով, թե դուք տեսնում եք լայն կոնսոլիդացիայի հնարավորություն քաղաքական ուժերի հետ։ Ես կարծում եմ, որ իրավիճակը այնքան աղետալի է երկրում, այնքան պարզ է բոլորի համար, որ եթե չլինի լայն հասարակական համախմբում այս նպատակի շուրջ, մենք չենք կարողանա այս բանդիտներին երկրից վռնդել։ Չենք կարողանա ուղղակի։
իսկապես պետք է բոլորը հասկանան։ Սա ասեմ, արդեն միայն քաղաքական ուժերի հարցը չի։ Սա բոլորի, բոլոր քաղաքացիների արժանապատվության, իրենց երեխաների ապագայի հարցն է։ Եվ ես կարծում եմ, որ խնդրի լուծումը համախմբման մեջ է։ Բոլոր այն ուժերը, որոնք կարող են այսօր միավորվեն այդ խնդրի շուրջ, պետք է դառնան։ Եվ այդ առումով ես կասեմ, որ երկում իմ կարծիքով երկու հիմնական ուժ կա, որը կարող են մարտահրավեր նետել Սերժ Սարգսյանի ռեժիմին։ Դա Հայազգային կոնգրեսն է եւ դա Բարգավաճ Հայաստանն է։ Շատերը դες նկատում են, որ այս համագործակցության մեջ ասում են, տեսե, ես հիմա փորձեմ բացատրել իրաճակը։ Գիտեք ինչ է, մենք 5 տարի տարել ենք այս պայքարը։ Կոնգրեսը եղել է այդ դիմադրության կազմակերպիչը։ Եվ պետք է ասեմ, որ երկրի, ասենք, քաղաքացիական հասարակությունը, ինտելիգենցիան, այդպես ասեմ, իրենց իրավունքների համար պայքարող, օրինականության համար պայքարող այդ հավաքականությունը այսօր գտնվում է կոնգրեսի ազդեցության ներքո։ Բայց նաև պետք է ես ընդունեմ, որ 4-5 տարվա մեջ որոշակի փոփոխություններ եղել են եւ այսօր օրինակ սոցիալական ընդվզման այդ զանգվածը ինչ որ չափով բաժանվել է կոնգրեսի եւ ԲՀԿ-ի միջեւ։ Միգուցե սկզբնական շրջանում դա նաեւ խրախուսվել է իշխանությունների կողմից, մտածելով, որ եթե ինչ որ մի անդիմադիր զանգված անցնի իշխանական կոալիցիայի ազդեցության ոլորտ, դրանով անդիմությունը կթուլանա։ Եվ միգուցե դա խրախուսվել է սկզբնական շրջանում, բայց այսօր մենք պետք է արձանագրենք մի իրողություն, որ ամեն ինչ չի գնում այնպես, ինչպես իշխանությունը նախագծել էր եւ պլանավորել էր։ Այսօր ԲՀԿ-ն այնուամենայնիվ իհարկե տատանվելով, բայց գնում է դեպի, այսպես ասեմ, իշխանությունը ինչ որ մարտահրավեր գցելու ճանապարհը, այսինքն գնալով ինքնուրույնանում է, դառնում է ինքնուրույն գործոն, որը կարող է դառնալ իսկապես, այսպես ասեմ, անգամ դաշնակից անդիմության համար, այս դիմադրության շարժման համար։ Եթե լասեմ, եկեք ճիշտ հասկանանք իրար։ Այսօր Հայաստանում իրականում ցավոք սրտի հենց այն պատճառով, որ արդեն քանի տարի է, տասնյակ տարի, տարիներ տիրում է այս գողապետական ռեժիմը, Հայաստանում քաղաքականությունը այլևս գաղափարների շուրջ չի։ Հայաստանում քաղաքականությունը դա սեփականության, բիզնեսի պահպանման շուրջ տարվող քաղաքականություն է։ Եվ մի բան բոլորը հասկանում են, շատ լավ։ Նույն Սերժ Սարգսյանը ինչու այսքան կարճում իշխանությունից, որովհետև ինքը հասկանում է, որ այն օրենքները, որ ինքը Ռոբերտ Քոչարյանի հետ հիմնադրել է, այն սկզբունքները, որը այսօր կառավարում են Հայաստանը, այդպիսի երկրում այն պահից, հենց որ ինքը կորցնում է իշխանությունը, անմիջապես նրա սեփականությունը նրանից խլելու են, իրանից, իր բարեկամներից, իր ընկերներից եւ այլն եւ այլն։ Այսինքն ինքը դա շատ լավ հասկանում է, եւ ինքը բնականաբար ունի երկու առանցքային ծրագիր։ Մեկը քիչ թե շատ լեգիտիմ ձևով ընտրվել այս 2013 թվականի նախագահական ընտրություններում, իսկ 2018 թվականին, այսինքն այդ 5 տարին օգտագործի այն նպատակով, որ 2018 թվականին, ասենք, Միշիկի դեմ որևէ ծանրակշիռ թեկնածու չլինի։ Իսկ այդ դա ինչ է նշանակում։ Դա նշանակում է, որ ինքը պետք է վերացնի բոլոր հնարավոր ծանրակշիռ խոչընդոտները իր իշխանության համար։ Եվ Ռոբերտ Քոչարյանին պետք է վերացնի, եւ Գագիկ Ծառուկյանին պետք է վերացնի, եւ ԲՀԿ-ին պետք է վերացնի, պետք է ամայացնի ընդհանրապես քաղաքական դաշտը եւ անկախ տնտեսական դաշտը։ Պետք է վերացնի։ Սա բնականաբար ստեղծում է, սա բոլորը գիտակցում են, սա բոլորը հասկանում են։ Եվ բնականաբար կարծում եմ, որ հենց այս պատճառով է, որ 2013 թվականի ընտրությունները կարող են դառնալ կենաց մահու պայքար։ Հերթական անգամ։ Հերթական անգամ կարող են դառնալ կենաց մահու պայքար, եւ ես կարծում եմ, կոնգրեսի գործը պետք է լինի օգտագործել այդ պահը, եւ ես տեսնում եմ, որ հնարավոր է քաղաքական երկու այս խոշոր ուժերի ռեսուրսների համադրմամբ հասնել Սերժ Սարգսյանի հրաժարականը։ Դա հնարավոր է։
մի բան եմ ասեմ, իշխանությունները առանձին վերցված հիմա ոչ կոնգրեսից են վախենում, ոչ էլ ԲՀԿ-ից, չեն վախենում, գիտեն, որ կոնգրեսը նույն ֆորմայում չի, ինչ որ ասենք 2008 թվականին, 9 թվականին, նրանք նաև շատ լավ գիտեն, որ ԲՀԿ-ն, ասենք, եթե կոնգրես չկա, եթե չկա այս փողոցային շարժումը, չկա դիմադրությունը, ԲՀԿ-ն շատ հեշտ կարող են, այսպես ասեմ, ադմինիստրատիվ լծակներով ճնշել եւ չեզոքացնել։ Բայց երբ որ կան երկու այս ուժը, հատկապես երբ որ այս ուժերը սկսեն գործել համագործակցելով, սա արդեն դառնում է իշխանության համար մղձավանջ։ Եվ այս մղձավանջն է, որ այսօր տանջում է Սերժ Սարգսյանին, Միշիկին, նրանց ամբողջ շրջապատին։ Ինչու՞։ Դա անգամ կարելի է տեսնել իրենց, ասենք, լրատվական միջոցներով։ Այսօր լրատվական միջոցները հանրապետական կուսակցության, այսպես կոչված պայմանականորեն, ասենք, միշիկական ռոպագանդան զբաղված է մի պարզ խնդրով։ Դա այն է, որ վարկաբեկել կոնգրեսին, դա նորություն չի, վարկաբեկել ԲՀԿ-ին, դա արդեն նորություն է, նաև ամեն ինչ անել, որ այս երկու ուժերի մեջ սերմանել անվստահություն, ամեն ինչ անել, որ հանկարծակի չկայանա այս ռեսուրսների միավորումը ընդհանուր խնդրի շուրջ։ Պարոն Ժաբան, պետք է միանգամից ուղիղ ես ձեզ հարցամ, եթե սա Հայաստանի կոնգրեսի մարտավարությունն է, հա, ռազմավարությունն է, ապա ձեր ֆրակցիայում կա մի մարդ, որը ուղղակի դեմ է գնում այս ռազմավարությանը, Նիկոլ Փաշինյանը, այսինքն նա խաղում է հանրապետականի դաշտում։ Գիտեք ինչ, նա գնում է լրիվ հակառակ այս ձեր գծած տրամաբանությանը։ Նախ ասեմ, որ մենք երբեք չենք եղել տոտալիտար, ավտորիտար կառուցվածք, մենք երբեք չենք ճնշել այլախոհությունը եւ չենք էլ կարող ճնշել այլախոհությունը, որովհետեւ մեր միավորումը հիմնված է համոզմունքի վրա։ Հոսքը հակիր ռազմավարության մասին է։ Հա, բայց ես դա պետք է ասեմ, որ կներեք, Հայազգային կոնգրեսը դա քաղաքական ուժերի, անհատների համագործակցությունը շատ կոնկրետ մի ընդհանուր պլատֆորմի շուրջ, որը արտացոլված է կոնգրեսի հրճակագրում, արտացոլված է, ասենք, 100 քայլ ծրագրում, այլ ծրագրերում, որոնք համաձայնեցվել են բոլոր կուսակցությունների եւ մեր անհատների միջեւ։ Բայց բնականաբար կան հարցեր, որոնցում կարող են լինել նաեւ տարաձայնություններ։ Կան հարցեր, որտեղ հիմնականում դա մարտավարության հարցեր են, կարող են լինել տարաձայնություններ, եւ մենք չենք կարող այդ տարաձայնությունները խեղդենք, ոչ էլ նման նպատակ ունենք։ Բնականաբար դա կարող է թույլատնել որոշ մարտավարության, որոշ ընտրված մարտավարության հաջողության հնարավորությունները, դա կարող է նվազացնել դա։ Բայց դա է, մենք դեմոկրատական կառույց ենք, դա բերում է եւ հզորություն կառույցին, բերում է նաեւ ինչ-որ խնդիրներ։ Թույլ տվեք ասել, որ միայն մարտավարական չեն, այլ նաեւ կարելի ասել փիլիսոփայական են ձեր տարբերությունները, որովհետեւ տեսեք, վերցնեք Օսկարյանի գործը, հա, Հայաստանի կոնգրեսը դուք երբ որ սկսեցիք պայքարը, դուք ասում եք, մենք գալիս ենք բեսպրիձելից, գողական մտածելակերպից, վրեժխնդրությունից, մաքրենք այս երկիր եւ սարքենք օրենքի վրա, օրենքի տառին ոգուն համապատասխան երկիր, դուք եք ասում։ Օսկարյանի գործով պարզվեց, որ Նիկոլ Փաշինյանը շարժվում է դու ինձ, ես քեզ սկզբունքով, հա, այսինքն դուք ինձ այն ժամանակ սխալ ես արել, հիմա կապչունի քեզ ինչի համար են դատում, տեղնակես տենց է պետք անենք, սա օրենքի, ես չեմ ասում, սա թողեն ճիշտ է սխալը, բայց սա համեմատ դեպս օրենքի գերակայության տառի եւ ոգու փիլիսոփայություն չի, սա վրեժխնդրության մոտիվացիա, իսկ դուք ասում եք, որ մենք գալիս ենք օրենքի երկիր կառուցելու։ Հասկանում եմ, իհարկե նման տեսակետ հայտնվել է եւ ես այդ տեսակետը համարում եմ սխալ եւ տեսակետի հեղինակին էլ դրա մասին շատ բաց ասել եմ։ Ավելին ձեզ ասեմ, ես կարծում եմ, մեր ամբողջ շարժման արժեքային համակարգը կառուցված է հենց այն սկզբունքների վրա, որոնք դուք նոր ցիտեցիք։ Դա արդարադատություն է, որը չի հանդուրժում որևէ նպատակահարմարություն։ Եթե հենց որ արդարադատությունը, հենց որ արդարադատության մեջ, օրենքի մեջ մտնում են, այսպես ասեմ, ինչ-որ շեղումներ, որոնք արդարացվում են կամ անձնական խնդիրներով, կամ հեղափոխական նպատակահարմարությամբ,
դա արդեն արդարադատություն չէ։ Չէ, բայց երբ որ ես տեսնում եմ ազգային կոնգրեսի պատգամավորի խոսքը 1-ին 1 բռնում է, ասենք, Հայկ Բաբուխանյանի խոսքին, աշխարհ հայացքի առումով, պարոն Զուրաբյան, ես պատասխանում եմ ձեր հարցին, ես ասում եմ, մեր շարժման գերակշիռ մեծամասնությունը լրիվ հավատարիմ է այն արժեքային համակարգին, որի մասին ես խոսեցի։ Դա օրենքի գերակայությունն է, դա արդարադատության գերակայությունն է, եւ արդարադատությունը պետք է գործի անխտիր եւ հավասար բոլորի համար, անկախ նրանից մենք այդ մարդուն հավանում ենք, թե չենք սիրում, անկախ նրանից նա անցյալում ինչ-որ հանցագործություններ գործել է, թե չի գործել։ Մենք Օսկանյանի նկատմամբ ունենք մեր պրետենզիաները, այդ պրետենզիաները հրապարակայինորեն հայտնել ենք, որևէ խոսքից հետ չենք կանգնում, բայց կոնկրետ այս հարցում մենք պաշտպանեցինք, եւ ֆրակցիայի հայտարարություն եղավ, հանգամանալից հայտարարություն եղավ, մենք պաշտպանեցինք ոչ թե Օսկարյանին, մենք պաշտպանեցինք արդարադատությունը, մենք պաշտպանեցինք սկզբունքները, եւ դա, ասում եմ, մեր շարժման արժեքային համակարգի հիմքում ընկած սկզբունքներ են, որոնք մեր գերակշռող 99%-ը դա կիսում են այդ արժեքները, եւ մենք շեղում չենք տալու։ Պարոն Ժեբան, էլի տեսեք, այդ խնդիրներ կան։ Երբ որ խոսում է իսկ այո, ովքեր են, ինչու են փող տալիս Հայաստանին արևմուտքը, ինչու է ֆինանսավորում արևմուտքը, այս այդտեղ քաղաքական բանկը, այդ ձևով վարվում է Ռուսաստանը։ Երբ որ Նիկոլ Փաշինյանն է այդ մասին, Արման Բաբաջանյանն է, հատկապես Հայկ Բաբուխանյանն է, այդ այդ տարօրինակ համագործակցությունն է ձևավորվում Օսկայանի դեմ, հա, համաձայնվեք։ Եվ երբ որ նրանք ասում որ ինչու արևմուտքը փող տվել, ուրեմն սա գուցե ինչ որ մեր սամադրության դեմ ուղված փողա, եւ այն, ես մի անգամ ճիշտ եմ, որ Ռուսաստանում 3 Նավալնին ձերբակալեցին հենց այդ նույն մոտիվացիայով, ասացին որ այ արևմուտքն է ֆինանսավորում Նավալնային, սամադրական կարգի դեմ է ուզում դուրս գա հայտարարությունը USAID-ին եւ բոլոր միջազգային դոնոր կազմակերպությունները, ում գործնեության ուղղվածա Հայաստանում ժողովրդական ինստիտուտների կայացմանը, նրանք համարում են ազգի ճշնամի, եւ հանկարծ ձեր ֆրակցիայի անդամը նման շեշտադրումով հարցադրումներ է անում։ Բայց ես ձեզ ասացի, որ որն է մեր շարժման տեսակետը։ Ի վերջո կներեք, ասենք, նույն ցանկացած հարցի շուրջ, նույն ազգային ժողովում պատգամավորները մեր ֆրակցիայի կարող են ունենալ տարբեր տեսակետներ, դա հնարավոր է, բայց մենք ունենում ենք նաև ֆրակցիայի տեսակետ։ Պարոն Ժեբան, օրենքի գերակայություն, թե բան, ինքնադատաստան, սրանք տարբեր փիլիսոփայություններ են, արևմուտքը հեղափոխությունն է ֆինանսավորում, թե ես ասացի, թե ես եւ շարժման մեծամասնությունը որ կողմում են գտնվում այդ հարցում։ Մամուլը գրում է, որ ձերև Նիկոլ Փաշինյանի մեջ նույնիսկ հրմշտոց ա եղել, ինչ ա եղել։ Լավ, դա հիմարություններ են, իրականում որևէ նման բան չկա, անձնական հարաբերությունները վերփայլուն են, մենք եւ հանդիպում ենք եւ խոսում ենք եւ որևէ նման բան չկա։ Դա նորից միշիկական ռոպագանդան է սարքում, ասեմ ձեզ, դա ակնհայտ է, ուղղակի հենց պարզ երևաց, ասենք, իմ ասուլիսի ժամանակ, երբ որ Արմենիա հյուրանոցը, Արմենիա հերոստատեսությունը, ուրեմն ասուլիսի ավարտից հետո հենց բերում է կամերան, դնում է իմ առաջ եւ շատ հանդիսավոր ձևով մոտենում է թղթակիցը եւ հարց է տալիս. Պարոն Զուրաբյան, վերջը ում է նշանակել իրավահաջորդ Տեր-Պետրոսյանը, ձեզ թե Նիկոլ Փաշինյանին։ Մի աբսուրդ հարցադրում, որովհետեւ նման խոսակցություն ընդհանրապես չկա։ Տեր-Պետրոսյանը ինքը ասել է, որ ես չեմ պատրաստվում մահանալ, որ ժառանգորդ նշանակեմ, եւ ընդհանրապես կոնգրեսում մենք ժառանգություններ չենք բաժանում, նման բան չկա, ուղղակի չկա, բայց փորձում են ստեղծել։ Ինքը, ի դեպ, Նիկոլը այսօր հայտարարություն է արել, որտեղ դրա մասին խոսել է, որ փորձում են որոշ լրատվամիջոցներ իշխանական ինչ-որ մանիպուլյացիոն սխեմաներ կիրառել իր նկատմամբ, եւ ինքը դա մերժում է։ Այնպես որ, գիտեք, շատ կուզեին շարժումների մեջ, մեր շարժման մեջ, մեր այն քաղաքական ուժերի մեջ, որոնք կարող են մարտահրավեր դառնալ առաջիկա նախագահական ընտրություններում, պարակտումներ մցնել, բայց դա չի հաջողվելու։ Պարոն Ժեբան, Էդվարդ Շարմազանը հայտարարեց, որ իրենց միասնական թեկնածուն
իշխանության Սերժ Սարգսյանն է եւ իրականում քանի որ ընդդիր բարեփոխումներ են եղել ժողովրդը քվեարկելու Սերժ Սարգսյանի օգտին եւ նա հաղթելու է եւ այս ձեր պայքարը դիմադիր ուժերի պայքարը գնում է երկրորդ տեղի համար ինչպես կմեկնաբանեք փայլուն հայտարարություն է ուղղակի փայլուն ինքնախոստովանություն այն մասին որ մենք իսկապես գործ ունենք կեղծարար մի ռեժիմի հետ Որովհետև գիտեք, եթե որևէ դեմոկրատական երկրում դուք դա գիտեք, Միացյալ Նահանգներում, Ֆրանսիայում, Դանիայում, չգիտեմ, Իտալիայում ոչ ոք, ոչ մի քաղաքական ուժ երբեք չի կարող կանխատեսել դեմոկրատական այդ ընտրարշավի այդ մրցակցության արդյունքը։ Ինչու՞։ Որովհետև դեմոկրատական աշխարհ է, ամեն պահին կարող է մի բան փոփոխվել, հասարակական կարծիքը տատանվել, մի սկանդալ կարող է լինել, մի դեբատում մեկը մյուսին կարող է հաղթել։ Այդպիսի բաները փոխում են իրավիճակը։ Օրինակ Օբաման եւ Ռոմնին ունեցան դեբատ, մի դեբատում Ռոմնին կարողացավ լրջագույն հաղթանակ տանալ Օբամայի նկատմամբ եւ միանգամից շեղվեց ամբողջ հասարակական կարծիքը Ռոմնիի կողմը։ Հիմա հակառակ կողմը շեղվեց, բայց ուզում եմ ասեմ դեմոկրատական երկրներում, դեմոկրատական ընտրարշավներում ոչ ոք միջև վերջին պահը չի կարող կանխատեսել ընտրությունների արդյունքը։ Հենց դա է դեմոկրատիայի ամբողջ իմաստը դրան մեջ է, ժողովուրդը ինքն է ընտրում եւ ինչպես ժողովուրդը կընտրի, ոչ ոք չգիտի։ Երբ որ նման հայտարարություն են անում, նրանք ընդհանրապես այս են ասում, ասում են, որ մենք կես միլիոն կեղծված ձայն արդեն մեր գրպանում ունենք։ Միևնույնն է, Սերժ Սարգսյանը հաղթելու է, որովհետեւ ընտրությունները միևնույնն է կեղծվելու են եւ մեր ռեսուրսը կեղծման շատ մեծ է։ Այնպես որ ձեր այս պայքարը երկրորդ, երրորդ տեղի համար է։ Նրանք սա են ասում այդ հայտարարությամբ։ Նրանք ընդհանրապես ինքնախոստովանական ցուցմունք են տալիս այն մասին, որ նրանք ստեղծել են կեղծարար մի մեքենա, որով ապահովում են ընտրությունների արդյունքները։ Կներեք, այս խորհրդարանական ընտրությունները ամենաթափանցիկն էին, դա նաև աշխարհը ֆիքսեց, հաջորդ նախագահականը լինելու է մեկ քայլ ավել քան այս խորհրդարանական։ Աշխարհը նման բան չի ֆիքսել, եթե դուք կարդաք ԵԽԽՎ-ի եւ ԵԱԿ-ի վերջնական զեկույցները, դուք կտեսնեք, որ բացարձակապես նման արձանագրում չկա, հակառակը կա, այնպես կան այնպիսի գնահատականներ, որոնք օրինակի համար ԵԽԽՎ-ի պատվիրակության ղեկավար Դավիթ Հարությունյանին ուղղակի ինչ որ խոճապի մեջ էին գցել։ Հավասարակշռությունը կորցրել էր մի ահավոր քննադատությամբ ուրեմն դիմել էր ԵԽԽՎ-ի կառույցներին, զեկույցներ գրողներին եւ այլն եւ այլն։ Իրականում աշխարհը նման բան չի ֆիքսել, աշխարհը շատ լավ գիտի, որ Հայաստանում դեմոկրատական ընտրություններ չեն եղել։ Եվ դրա իդեպ հետաքրքիր ապացույցներից մեկն այն է, որ այսօր ամերիկացի օրինակ հայտարարություն են անում, որ դեմոկրատական ընտրություններ անցել են Վրաստանում եւ այդ առումով Վրաստանը կարող է օրինակ ծառայել Հարավային Կովկասի համար։ Այնտեղ եղել են, որովհետեւ գիտեք ինչ, դեմոկրատական ընտրությունները հենց այն ընտրություններն են, որտեղ անկախատեսելի է թե ով կհաղթի։ Այդ այն ընտրություններն են, որտեղ ընտրությունների միջոցով հնարավոր է իշխանապողություն կատարել։ Հայաստանում ընտրությունների միջոցով հնարավոր չի կատարել փոփոխություն, իշխանապողություն։ Հայաստանում իշխանապողություն կարելի է կատարել ընտրությունների մեխանիզմը օգտագործելով, ժողովրդի ոտքի կանգնացնելով եւ պարտադրելով ժողովրդի կամքը այս դիմադրող ռեժիմին։ Հանրահավաքն է լինելու են թե ոչ, պարոն Զուլայման։ Հանրահավաքի հարցը։ Մենք վերջին հանրահավաքը երբ ունեցանք, դա մայիսի կարծես 8-ին էր։ Թելի հանրահավաք ունեցանք։ Կարևոր չի։ Մենք վերջին հանրահավաքին որոշեցինք, որ մյուս հանրահավաքը կլինի սեպտեմբերին։ Եվ ասեմ ինչներ հիմքում ընկած, մենք մտածում ենք, որ կլինի ազգային ժողովի այս նստաշրջանը, բազմաթիվ հարցեր կլինեն, որ մենք կարողանանք ներկայացնել ժողովրդին, բացահայտումներ անել եւ այլն եւ այլն։ Բայց հիմա երբ մոտեցանք սեպտեմբերին, մենք մի պարզ բան տեսանք, որ ժողովուրդը այսօր մի հարցի պատասխան է ակնկալում մեզանից։ Որն է լինելու կոնգրեսի մարտավարությունը կամ անգամ ռազմավարությունը առաջիկա նախագահական ընտրությունը։ Քանի դա մշակվում է, հանրահավաքներ չեն լինի։ Ես ճիշտ եմ։ Դե որովհետև եթե մենք հիմա հավաքենք ժողովրդին, իսկ ես վստահ եմ, ասեմ, մի այս անգամ վստահությունս շատ մեծ է։ Ես
հենց հիմա կարող եմ ձեզ ասել, եթե մենք 10 օր հետո հավաքենք հանրավակ, ամբողջ հրապարակը լցվելու է։ Ինչու՞։ Որովհետև բոլորին շատ հետաքրքիր է, թե այս նախագահական ընտրությունների կոնտեքստում այս մենք ինչ ենք անելու, որն է լինելու, Տեր Պետրոսյանը առաջադրվելու է, չի առաջադրվելու, որն է լինելու մենք մեր ծրագիրը իշխանապահության։ Բոլորին դա չեն այս հարցը։ Դա բոլորին հետաքրքրում է եւ նաեւ հերանեկարն երևում, նախագահական ընտրություններին բոլորն էլ հասկանում են, որ դա լուրջ ցնցումներ կարող է բերել Հայաստանում։ Այնպես որ ես մի ոպե չեմ կասկածում, որ ժողովուրդը հավաքվելու է, բայց հարցը հետեւյալն է։ Լավ, ժողովուրդը հավաքվեց, մենք էլ ասելիք ունենք, բնականաբար խոսենք եւ իշխանության չարաշահումների մասին, բազմաթիվ հարցերի մասին կխոսենք, մենաշնորների մասին կխոսենք, չգիտեմ, հազար ու մի բան ունենք խոսելու, բայց ժողովրդին դա չի հետաքրքրում, ժողովրդին հետաքրքրելու է մենակ մեկ հարցի պատասխանը. Ինչ ենք մենք անելու նախագահական ընտրություններում։ Եվ քանի որ այդ ծրագիրը դեռ մշակման տապում է գտնվում, մենք կարծում ենք, որ հիմա անիմաստ է հանրավակ հրավիրելը։ Հենց որ մենք ունենանք այդ հարցի պատասխանը, վերջնական հրավիրվի հանրավակ։ Անպայման մենք հրավիրենք։ Շնորհակալություն, պարոն Զուրաբյան։ Սիրելի ստարտափներ, մենք տեսանք Հայազգային կոնգրեսի տեսակետները, թե նախագահականի մասին ընտրությունների, թե ապագա հանրահավաքի, թե մարտավարական տեսլականների վերաբերյալ։ Մենք կփորձենք հավելել բոլոր քաղաքական ուժերի նախատիտ եւ լսել նրանց տեսակետները արդեն ապագա նախագահական ընտրությունների մասին։ Կհանդիպենք, տեսություն։